Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հարգելի թեկնածուներ, նախ ես ցանկանում եմ շնորհակալություն հայտնել բոլորին, որ նկատի ունեմ թեկնածուներին, որ հիմա այստեղ են, այսինքն համաձայնություն են տվել լինել դատավորի, Ջրաբեկ դատարանի դատավորի թեկնածու, մենք գիտենք, թե դա ինչ դժվար և պատասխանատու գործ է, և նաև գիտենք, թե ինչ դժվար փուլով է անցնում հիմա մեր ամբողջ պետական համակարգը, թվում և դատական համակարգը, ու այո կապված հենց վստահության հանգամանքի հետ, շատ լուրջ փորձությունների մեջով ենք մենք անցնում, որովհետև մենք անցնում ենք մի շրջանից, երբ դատարանները գտնվում էին որպես կանոն, որպես նորմա, գտնվում էին ահռելի քաղաքական ճնշման տակ, այն ժամանակ կհիշեք, կային ժամանակներ, երբ դատավորները նշանակվում էին մի մարմին կար արդարադատության խորհուրդ, որի ղեկավարը հանրապետության նախագահն էր, և այդ մարմինն էր նշանակում դատավորներին և ազատում դատավորներին զբաղեցրած պաշտոնից, ու մենք հիշում ենք, թե ինչ ահռելի քաղաքական ճնշում էր լինում դատավորների վրա, հատկապես քաղաքական զգայուն, այսպես գործերով, քաղաքական հնչեղություն ունեցող գործերով, և անկեղծ ես զարմացած եմ, որ մեր ընդդիմադիր գործընկերները հիմա այդ հարցն են բարձրացնում, փորձում են մեզ մեղադրել դատարանների նկատմամբ ճնշումների մեջ, այսինքն այն իրավիճակում, երբ օրինակ կարող են ենթադրենք ազգային ժողովի նախագահի նկատմամբ ֆիզիկական բռնություն կիրառած անձը կալանքից, այսինքն նրա վերաբերյալ կալանքի միջնորդությունը մերժվել, այսինքն շուտ աբսուրդային նկատուն եմ մեղադրանք է դա, որ այդ ինչ ճնշում է գործադրում իշխանությունը, որ իր քաղաքական մեծամասնությունը ներկայացնող իր ազգային ժողովի նախագահին ծեծի ենթարկած, ենթարկելու մեջ մեղադրվողը չի կալանավորվում, ես նման ճնշում չեմ պատկերացնում անկեղծ, ու ավելի վատ բան է տեղի ունենում, ընդդիմադիր պատգամավորները իրենք են փորձում դատավորներին բաժանել լավերի ու վատերի, ինչը իրավունքը կարծում են, որ չունեն իրենք, ոչ մի պատգամավոր չունի, հնչեցնում են այստեղից անուններ, լավ իրենց պատկերացրած լավ դատավորների, ինչը ևս անթույլատրելի է, ու այդ լավ ու վատը տարանջատում են ոչ թե քննված գործերի ընդհանրենք արագությամբ, արդյունավետությամբ, քանակով, որակով, բեկանված լինել չլինելու թվով, այլ ուղղակի իրենց համար հնչեղություն ունեցող կամ ընդհանրապես քաղաքական հնչեղություն ունեցող գործերով այս կամ այն որոշումը կայացած լինելու հանգամանքով, դա անթույլատրելի է, դա կներեք, դա ամենամեծ հարվածն է դատական համակարգին, երբ ընդդիմադիր պատգամավորը կամ ընդհանրապես պատգամավորը փորձում է երկու դատավորների միջև վեճ հարուցել ազգային ժողովում, ասում է այն դատավորը մի այսպիսի որոշում է կայացնել, պատկերացնում եք քաղաքական բանավեճ է սկսում, քաղաքական հնչեղություն ունեցող գործող այսպիսի վեճ է կայացնել, իսկ դուք այսպիսի վեճ եք, իսկ դուք նրան ինչպես եք վերաբերվում, իսկ արդյոք ճիշտ է նա, իսկ արդյոք սխալ է նա, ու այդ տրամաբանությամբ, կներեք, այդ խելքով ուզում են դատական համակարգ կայացած լինեն. Հաջորդ հարցը, նույն դատական համակարգի կայացած լինելու վերաբերյալ, կալանքի ինստիտուտը, եկել ասում են կալանքը պատիժ եք դարձրել, ապշելու բան է էլի սա ուղղակի, այսինքն մենք ենք դարձրել կալանքը, կալանքը խափանման միջոցը պատիժ, դա կներեք շատ երկար ժամանակ արմատավորված պրակտիկա է, որից մենք փորձում ենք ազատվել, ու ինչա երկար ժամանակ կալանքը ընկալվել որպես պատիժ, այս մասին էլ մենք պետք է շատ բաց խոսենք, որովհետև շատ դեպքերում, նախկինում և իներցիայով նաև շատ դեպքերում հիմա, նախաքննական մարմնի համար դժվար է, էներգատար է ապացույցներ ձեռք բերել առանց կալանքի որպես խափանման միջոց դիմելու, դա դժվար գործ է, այդ ֆոնի վրա, երբ որ մենք ասում ենք եկենք հենց երեկ էր այդ հարցը քննարկվում, քննիչների աշխատավարձը բարձրացնենք, դե բարձրացնել, ասելով էլ
բարձրացնել, դարձնել 570 հազար դրամ, աղմկում են, այս պատգամավորները, ասում են, չէ, ինչ է քնիչների աշխատաբարձը բարձրացնում, համ ասում են, մի տարեք մարդկանց կալանքին, այսինքն ավելի արդյունավետ քննեք գործերը, փորձեք ապացույցներ հայտնաբերել, առանց մարդուն կալանքի տանելու, առանց ինքնախոստովանական ցուցմունք ստանալու, այլ կասկածալից դուրս, կասկածալի տիրույթից դուրս գտնվող աղբյուրներից ապացույցներ գտնելու, համենց ասում է, չէ, 570 հազար դրամ, մի վճարեք այդ գործը անող քննիչին, ապշելու բան է, իսկ ինչ կա պետք է վճարել նման գործ անող քննիչին. Նույնը վերաբերում է նաև դատավորների աշխատավարձին, էլի էլ մասով էլ, էլի աղմկում էին, թե ինչ է կբարձրացնում, համ ինչպես որ քաղաքական հարցերում են, համ նալին խփում, համ մեխին, նույն էլ այս շատ պրակտիկ աշխատանքային հարցում, համ ասում ենք ծանրաբեռնված են դատաները, ոչ, այսօր մենք ունենք ոչ միայն դատավորի, առանձին դատավորի արդյունավետության հարցը, այլև ընդհանուր դատավորների քանակի հարցը, այսօր եթե չեմ սխալվում, ուղղակի 266 դատավոր կա, վերջին մի քիչ միգուցե ավելացած լինի, թող լինի 300, բա քանի գործ է քննվում այսօր այդքան դատավորի մոտ, հարյուրավոր գործեր կան մեկ դատավորի մոտ, ու մարդկա հազար գործ ունի, ու ասում են, չէ, ապշելու, գիտեք, ապշելու բան են պահանջում, երկու իրար հակասող բան են պահանջում, դատավորների թիվ ավելացնել նշանակում է պետական բյուջեից ավելի շատ դատավորի աշխատավարձ տալ, ասում են, չէ, մի արեք դա, մի տվեք, այն գործողների աշխատավարձն էլ մի բարձացրեք, ինչի, որ մնան տարբեր օլիգարխիկ շրջաններից, տարբեր հանցավոր ենթամշակույթներից, տարբեր կոռուպցիոն գործերից, այդ մարդիկ քննում են, ասենք միլիոնավոր դոլարների գործ են քննում, միլիոնավոր դոլարների վնասի մասին, հափշտակում, յուրացում և այլն, միլիոնավոր դոլարներ, ասում են, չէ, այդ միլիոնավոր դոլարների գործ քննող դատավորին, դու մի տուր, ասենք 2000 դոլար աշխատավարձ, տուր ենթադրենք, ինչքան է առաջ, 800, 900 կամ 1000 դոլար աշխատավարձ, ու թող այդքանով ինքը այդ արդյունավետ, արդար ու անաչար քննի մի մարդու, ով ասենք մեղադրվում է, ենթադրենք 100 միլիոն դոլար կամ 50 միլիոն դոլար յուրացնելու կամ գույքային տեսքով, չգիտեմ, իր հարազատին սեփականացնելու կամ բանի մեջ. Այդ է իրանց ուզածը, որտեվ տենց են կառավարել համակարգը ժամանակին, հիմա էլ փորձում են այնտեղ վերացնել. Լավ ու վատ դատավորների մասին, ես կարծում եմ, որ դատավորը չի կարող լինել վատը, այդպեսի բան, կներեք, պատգամավորը կարող է լինել վատ պատգամավոր, հա, ասենք, ընտրվի, հետո ժողովուրդը տեսնի, այդքան էլ լավ պատգամավոր չի, մյուսին չընտրի, այլ միգուցե քաղաքական պաշտոնյաները կարող են լինել վատը, դատավորը ըստ սահմանման չի կարող լինել վատը, թե մարդը դարձել է դատավոր, պիտի լինի լավը, անընդունելի է դատավորներին բաժանել լավերի ու վատերի, ու այստեղ գալիս ռեյտինգներից են խոսում, դա էլ իմ կարծիքով մետ այդ հարցով էլ մենք պետք է զբաղվենք, դա շատ տգեղ երևույթ է, ասենք դատավորի ռեյտինգը, որ պատգամավորը կարող ունենա ռեյտինգ, քանի ելույթ ունեցավ, քանի չգիտեմ, դիտում ունեցավ, ընտրության ժամանակ քանի քվե ստացավ, ես ինչ կուսակցություն են, ինչ, դա հասկանում ենք ռեյտինգ, դատավորի ռեյտինգը ո՞րն է, դա շատ շատ վատ պրակտիկա է, այսինքն ինչ, դատավորները պետք է հայցեն այդ ռեյտինգը ձևավորողների բարեհաճությունը, տվյալ դեպքում փաստաբանների ռեյտինգն է ոնցորդը, հետո կարծիք հնչեց, որ չէ, մենակ փաստաբան, եկեք այդ դեպքում թող դատախազներն էլ մասնակցեն, բայց դա էլ հարցի լուծում չի լինի, այսինքն հիմա էլ հերիք չի փաստաբանների բարեհաճություն են ուզում նրանք, որ դատավորները հայցեն, հիմա էլ դատախազի բարեհաճությունը մտածելույա, թե այս դատախազը կամ են փաստաբանը իմ ռեյտինգում ինձ ինչ կնշանակի, նման բան չի կարող լինել, ես ուզեմ շնորհակալություն հայտնել ձեզ ձեր կատարած աշխատանքի համար, իսկապես դուք ահռելի աշխատանք եք կատարում, և ես իսկապես ցանկանում եմ, որ գա այն օրը, երբ իսկապես, ինչպես շատ այսօր շատ զարգացած արևմտյան երկրներում է այդպես, որտեղ դատավորը անառարկելի հեղինակություն է, տեք մարդիկ կարող են չսիրել քաղաքական գործիչներին, չսիրել պատգամավորներին, նախարարներին, երկրի ղեկավարին, քննադատել, բայց կայացած իրավական պետություններում, երբ ասում են դատավոր, բոլորը հասկանում են,
անառարկելի հեղինակություն, անաչառության մայմնավորում ու բոլ, մի տեսակ բոլորի սիրտը հանգստանում, ասում են հալավ, գործը գնացել է, դատարան վերջ, իմ սիրտը հանգիստ է, բայց այնպես չլինի, որ ասեն չէ, գործը գնացել է, դատարան, տեսնես ինչ կլինի, մտածեն, որ ամեն ինչ կլինի ճիշտ դատարանում, ես իսկապես կուզենամ, որ մենք հասնենք այդ մակարդակի իրավական պետության և հույս ունեմ, որ նաև դուք նկատնեմ բոլորը կոգնեք մեզ այդ հարցում, շնորհակալություն։ Շնորհակալություն ձեր երեկցի համար, պարոն Եղոյան, Գևորգ Պապոյան հաջորդ ելույթի համար։